Հարգելի Թերմինա, իրավունք թերթի խմբագրակազմի անունից պատիվ ունեմ ձեզ ներկայացնելու։ Մեր ընթերցողների կարծիքները հաշվի առնելով խմբագրական խորհուրդը որոշում է կայացրել հանձնել ձեզ պատվոգիր առ այն, որ Երևանի ավականու անդամ Թերմինա Վարդանյանն արժանանում է իրավունք թերթի կողմից 2019 թվականին Հայաստանի Հանրապետությունում տեղական ինքնակառավարման ոլորտում լավագույն գործիչ ճանաչվելու կապակցությամբ։ Սա ձեզ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ինչ խոսք անչափ պարտավորեցնող է, եւ ես առաջիկա տարում վստահաբար ամեն ինչ անելու եմ եւս մեկ պատվոգրի արժանանալու համար, սա իմ քաղաքական երևի թե առաջին պատվոգիրն է եւ իսկապես անչափ պարտավորեցնող, շնորհակալ եմ։